Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի բարձրաձայնած մտքերին Ադրբեջանի սահմանադրության, ինչպես նաև նույն ադրբեջանցիների այս հետ վերադարձի պահով, որոնք լքել են Հայաստանի Հանրապետությունը 88-89 թվականին, ասեմ ցեզ, որ ինքը ուղղագիորեն մեջ բերեց իմ հարցազրույցից, առավոտ կետեմ կայքին թված հարցազրույցից կոնկրետ կետերը։ Ինքը copy-paste կրկնեց այն մտքերը, որը ես եմ հայտնել առավոտ թեշտին թված հարցազրույցում մեկ ամիս առաջ։ Այս մեկ, որովհետև եթե Ադրբեջանի սահմանադրության մեջ պարունակվող Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջների վերաբերյալ որոշ քաղաքագետներ եւ վերլուծաբաններ, պատմաբաններ բարձրաձայնել են մինչեւ հիմա, ապա նշեմ, որ կոնկրետ ադրբեջանցիների կողմից այն պահանջը, որը իրենք շատ դեպքերում նաև արդեն պաշտոնապես են ուղում Հայաստանի Հանրապետությանը, որ Հայաստանը պետք է ընդունի Հայաստանը լքած ադրբեջանցիներին եւ նրանց ծերունդներին, այդ թեմայի վերաբերյալ մենակ ես եմ խոսացել, որքան ես գիտեմ, եւ Նիկոլը ուղղագիորեն copy-paste արած կրկնեց իմ մտքերը։ Ադրբեջանի արտգործնախարարության հիմար արձագանքին ես չեմ անդրադառնա, ընդհանրապես կնշեմ, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ, այո, պարունակվում է նրանց անկախության վրճակագրի մի ամբողջ ուրեմն հատված, մի ամբողջական հատված, որը Ադրբեջանը հրճագում է, նաև սահմանադրության մեջ էլ կա։ Առաջին կետը գրված է. Ադրբեջանը հանդիսանում է 1918-ից 20 թվականների ժողովրդական Ադրբեջանի ուրեմն հանրապետության ժառանգորդ։ Ինչ ենք մենք տեսնում։ Ցավոք սրտի ես հիմա հերախոսով եմ հարցազրույց տալիս, եթե հերախոսով հարցազրույց չտա, ես հիմա ցեզ կներկայացնեի Ադրբեջանի ժողովրդական հանրապետության 18-ից 20 թվականի հանրապետության քարտեզը, որում Տավուշի մարզի արևելքը, Գեղարքունիքի մարզի ամբողջ արևելքը, Սևանա լճի կեսով, ամբողջ Վայոց ձորը, Սյունիքի մարզը եւ Արարատի մարզի հարավային մասը իրենցից ներգացվում են, որ իրենց կողմից ներգացվում են որպես Ադրբեջանի տարածք։ Այո։ Ընդհանրապես Նիկոլի հարցազրույցից օրեր անց այդ նույն քարտեզը կրկին ակտիվ շրջանառության մեջ դրվեց ադրբեջանական լրատվամիջոցներով, Telegram-յան եւ TikTok-յան ալիքներով։ Շատ ակտիվ հիմա այդ քարտեզը տարածվում է։ Այո, Ադրբեջանը ունի տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետությանը։ Եթե Ադրբեջանը իրեն հրճագում է 18-ից 20 թվականների դեմոկրատական Ադրբեջանի Հանրապետության ժառանգորդ, 18-ից 20 թվականի դեմոկրատական Ադրբեջանը իր տարածքի մեջ էր պատկերացում վերը նշված Հայաստանի Հանրապետության ներկայիս բոլոր տարածքները, ինչպես նաև Արցախը։ Ինչի մասին է խոսքը։ Այդ մեկ։ Ինչ վերաբերում է փախստականներին, ապա նշեմ, որ այո, Հայաստանի Հանրապետությունը 1989 թվականի մարտահրավերի տվյալներով ապրող 168,000 ադրբեջանցիները, որոնք լքել են Հայաստանի Հանրապետությունը, ոչ մեկը իրավասու չէ անվանվել փախստական, որովհետև առաջին փուլում մինչև 89 թվականը Հայաստանը լքած, 88-89 թվականի կեսերը Հայաստանը լքած 164,000 144,000 ադրբեջանցիները իրավունք չունեն կոչվել փախստականներ, որովհետև այն բոլոր բնակավայրերը, որտեղ նրանք ապրել են Հայաստանի Հանրապետությունում, ունեն արխիվային փաստաթղթեր, որ այդ ադրբեջանցիները վաճառել են իրենց տները եւ նոր լքել են Հայաստանի խորհրդային հանրապետությունը։ Մյուս 24,000 ադրբեջանցիները, որոնք լքել են Հայաստանի հանրապետությունը որպես փախստական, 89-ից 91 թվականի խորհրդային Հայաստանի բյուջեից ստացել են $110 միլիոն, այն ժամանակ 72 միլիոն ռուբլի գումար խորհրդային Հայաստանի բյուջեից որպես ուրեմն կոմպենսացիա, որպես վնասի հատուցում, եւ կրկին չեն կարող հանդիսանալ փախստականներ։ Այդ որոշումները կան եւ այո, սա այդ քարտեզն է, որի մասին ես նոր ասեցի, ի դեպ նշեմ հետաքրքիր փաստ։ Այս նույն քարտեզը
Ես ցավոք սրտի հաղորդումից առաջ ձեզ չուղարկեցի մի քանի քարտեզներ, որոնք այս վերևի առաջի քարտեզը ընդամենը օրեր առաջ ադրբեջանական կայքերի TikTok-յան եւ Telegram-յան ալիքների կողմից շատ ակտիվ տարածվող քարտեզ է։ Եթե ես գիտենայի, որ մենք այս թեմային կանրադառնանք, եթե 5-6 հատ քարտեզ կուղարկեի, որպեսզի դուք հիմա ներգրավեցնեիք եւ ադրբեջանի դեմոկրատական հանրապետության քարտեզի մասին է խոսքը։ Ուրեմն նշեմ, որ այս ներքևի քարտեզը որ կա, սրա ավելի, այսպես ասած, աշխարհագրական քարտեզը, աշխարհագրական, այսինքն լեռներով եւ այլն եւ այլն, ուրեմն տեղադրված է Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի գլխավոր սրահում, որտեղ Ադրբեջանի բանակի գլխավոր շտաբի պետը ընդունում է օդար երկրա պատվիրակություններին։ Այս ներքևի քարտեզի աշխարհագրական քարտեզը տեղադրված է Ադրբեջանի բանակի գլխավոր շտաբի կարևորագույն ուրեմն սրաներից մեկում։ Ի դեպ նշեմ, որ այդ քարտեզը տեղադրված է եղել դեռ 44-րդ պատերազմից առաջ։ Ավելին, ես կարող եմ ձեզ նաև ուղարկել քարտեզ 2023 թվականի փետրվարին, որտեղ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն է պատկերված, իսկ նրա հետևում այդ վերնշված առաջին քարտեզն է։ Այսինքն ինչ ենք մենք տեսնում։ Գոնե 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո, մինչ կապիտուլյանտ ոչնչություն Նիկոլ Փաշինյանը խաղաղության գնալու պատրվակի ներքո ադրբեջանցիների բոլոր հրամանները, հրահանգները, երազանքները կատարում է, պատմական Հայաստանի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքները նվիրում է պաշտոնական պակտին, լկտիաբար մեր պատմական տարածքները դիդավորյալ անվանում է թուրքական անուններով, ադրբեջանի իշխանությունները մեր Հայաստանի Հանրապետության նկատմամբ բացահայտ տարածքային պահանջներ են ներկայացնում։ Զաքիր Հասանովը, այդ քարտեզը, որ ես ունեմ հիմա ինձ ձեռքի տակ, ուրեմն կանգնած է զորամասերից մեկում, այսինքն այստեղից հետևություն։ Տավուշի մարզի արևելքը, Գեղարքունիքի մարզի արևելքը, ամբողջ Վայոց ձորը, Սյունիքի մարզը եւ Արարատի մարզի հարավը, որպես ադրբեջանի տարածք պատկերող քարտեզներ, փաստացի տեղադրված են բոլոր ադրբեջանական զորամասերում։ Բոլոր ադրբեջանական զորամասերում։ Եվ գիտեք, որն է ծիծաղելին, ասում է ուշադիր, նախ այդ սահմանազատման եւ սահմանագծման այդ հանձնաժողովի նախ հանձնաժողովների ստորագրած այդ պրոտոկոլը, խայդարագություն, ադրբեջանի երազանքների կատարման փաստաթուղթ է ստորագրվել, ոչ կոնկրետ գրված է, թե ինչ քարտեզներով է սահմանազատումը, սահմանագծումը իրականացվելու, ոչ պլան կա, թե որտեղից են սկսելու կամ որտեղից են շարունակելու, որտեղից են ավարտելու, ոչ մի բան, ընդամենը կարելի է փաստել, որ այդ ուրեմն փաստաթուղթը ստորագրվել է, որ վաղը մյուսօր Ադրբեջանը ասի, այստեղ ուզում եմ 76 թվականի քարտեզով, այստեղ ուզում եմ ասեք թե 91 թվականի քարտեզով, այնտեղ ուզում եմ 53 թվականի քարտեզով, օրինակի համար, հասկանալի է, չէ՞։ Բացարձակ հղում չկա, թե ինչ պաշտոնական փաստաթղթի հիման վրա պետք է իրականացվի սահմանազատումը եւ սահմանագծումը։ Սա խայդարագություն է։ Մհեր Գրիգորյանը Նիկոլից վադն է։ Մհեր Գրիգորյանը Նիկոլից թուրք է։ Ես չգիտեմ այդ բանկիրը ով էր, որ բերվեց ու կարգվեց որպես փոխվարչապետ, բայց որ այդ մարտը Նիկոլից հետո երկրորդ թշնամին է Հայաստանի Հանրապետության, Արցախի եւ Հայության, դա փաստ